Բարգալուս նյուզեմ, այժմ իմ զրուցակից է Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեհամ Ստեփանյանը, շնորհակալություն, որ ժամանակ եւ միացաք մեզ, պարոն Ստեփանյան։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Ստեփանյան, վերջին օրերին պաշտոնական Երևանից հնչած հայտարարություններին Արցախից կոշտ արձագանք հնչեց, Արցախի խորհրդարանի ընդունած համատեղ հայտարարությունը նկատի ունեմ, որտեղ կոչ էր արվում զերծ մնալ Արցախի, Արցախի կարգավիճակի հարցում աղետալի դիրքորոշումներից։ Սրանի պատասխան իհարկե Երևանից հնչեցին պատասխան հայտարարություններ, որ Արցախի թիկունքում որևէ գործընթաց տեղի չի ունենում, որ ընդունելի չի կարող լինել այնպիսի կարգավիճակ Արցախի, որի դեպքում Արցախի ժողովրդի Արցախում բնակվելու իրավունքները չեն երաշխավորվի եւ այլն, եւ որ Արցախում ճիշտ չեն հասկացել Հայաստանի վարչապետի հայտարարությունները։ Ինչու է պաշտոնական Ստեփանակերտը համարում, որ Երևանից հնչող հայտարարությունները նաղետալի են եւ որ դա կարող է լուրջ սպառնալիքներ ստեղծել կարգավիճակի համար։ Խնդրում եմ պարզաբանել եւս մեկ անգամ։ Իրապես այսօր Արցախի ժողովրդին ամենաշատ ուզող հարցերից մեկը, երևի թե ամենաշատ ուզող հարցը հենց այդ կարգավիճակի հարցն է, ընդ որում կարմիր գիծ է սահմանվել, որ այդ կարգավիճակը որևէ ձևով չպետք է լինի Ադրբեջանի կազմում։ Հայաստանի Հանրապետությունից Հանրապետության խորհրդարանում նախորդող օրերին քննարկումները Արցախում թե հանրության, թե ինչպես տեսանք նաև քաղաքական դերակատարների մոտ այն տպավորությունն էր ստեղծվել, եւ այդ նույն հայտարարությունը, որ միջազգային հանրությունը պահանջում է, որ Արցախի կարգավիճակի հարցում նշաձողը իջեցվի, սա ընկալվել է, այո, իրապես ընկալվել է որպես ինքնավարության կամ կարգավիճակի որևէ նման ձև Ադրբեջանի կազմում։ Եվ այս պարագայում շատ բնական է Արցախի քաղաքական ամենակարևոր մարմնի, ազգային ժողովի, որը երկրի բարձրագույն ներկայացուցչական մարմինն է, արձագանքը Հայաստանի խորհրդարանում կայացած քննարկումների ժամանակ հնչած մտքերին, եւ նաեւ այն հայտարարությունը, որը ընդունվեց արտահերթ նիստի արդյունքում։ Եվ ամբողջությամբ կարող եմ ասել, որ խորհրդարանի ընդունած հայտարարությունը եւ Արցախի խորհրդարանի ընդունած հայտարարությունը եւ Արցախի խորհրդարանում հնչած ելույթները ամբողջությամբ արտահայտում են Արցախում այսօր ապրող մարդկանց կամքը, այսինքն այստեղ շեղում չկա հանրության եւ քաղաքական գործիչների եւ քաղաքական դերակատարների դիրքորոշումների մեջ։ Հստակ է սահմանը գծված, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, եւ շատ լավ է, որ դրան հաջորդող օրերին Հայաստանի խորհրդարանից կամ Հայաստանում պետական պետպաշտոնյաների կողմից հնչեց, որ ճիշտ չեն ընկալել, այսինքն ստացվում է այնպես, որ Հայաստանում եւս կա այդ հստակ դիրքորոշումը, որ Արցախը չպետք է լինի Ադրբեջանի կազմում, եթե մեկնաբանենք հա հայտարարությունից հետո Հայաստանից հնչող կարծիքները եւ դիրքորոշումները, ուրեմն հստակեցնում ենք դիրքորոշումը հենց այդպես, որ Արցախի ժողովրդի իրավունքների եւ ազատությունների պաշտպանության համար Արցախը երբևէ եւ որևէ ձեւով չպետք է լինի Ադրբեջանի կազմում։ Անընդհատ պետք է սա նշել, եւ նաեւ միջազգային հանրության շրջանում այս հստակ կարմիր գիծը առաջ տանել։ Նշաձողի իջեցումը չգիտեմ ինչ է նշանակում, բայց այն երբեք չպետք է նշանակի որևէ ձևով Ադրբեջանի կազմում կարգավիճակ։ Պարոն Ստեփանյան, տեսեք, երբ որ պարզաբանվում է Երևանից, թե ինչ դիրքորոշում ունի Հայաստանի ղեկավարությունն այս հարցում, որ նշվում է կարևոր է, որպեսզի երաշխավորվեն Արցախի ժողովրդի իրավունքները, այսինքն Արցախում ապրելու իրավունքները, անվտանգության իրավունքները, մի շարք այլ իրավունքներ, բայց մենք լավ ենք հասկանում, որ իրավունքների երաշխավորումը մեկ այլ բան է, բայց այդ իրավունքների երաշխավորումը ինքնորոշման իրավունքի իրացման հիման վրա մեկ այլ իրավիճակ է։ Հետևաբար ինչ է ստացվում, որ ինքնորոշման իրավունքի ընդ որում անսահմանափակ իրացման հավոր գաղափար եւ սկզբունքը այս պայդրությամբ դուրս է գալիս օրակարգից, այդպիսի ազդակներ եք դուք ստանում Ստեփանակերտում։ Եթե ասվում է, որ պետք է երաշխավորվի Արցախի ժողովրդի իրավունքները, դրա մեջ այսպես թե այնպես մտնում է նաեւ ինքնորոշման իրավունքը։ Եթե անգամ շեշտադրում չի կատարվում ինքնորոշման իրավունքի վրա, ապա եթե ասում ենք իրավունք, ապա իրավունքը համընդգրկում գաղափար է, որի մեջ մտնում են տարբեր կյանքի իրավունքից ամենատարական սկսած միջև ամենա կարևոր իրավունքները։ Հիմա այսպես պետք է նաև հստակեցնենք, եթե կա մարդ
Հայաստանի Հանրապետությունում կամ միջազգային հանրության դերակատարների մեջ, որ մտածում է, որ առանց Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման այլ իրավունքների պաշտպանություն հնարավոր է Արցախում, ապա այդ մարդիկ ուղղակի մոլորության մեջ են։ Մենք 44-օրյա պատերազմի ռազմական հանցագործություններն ու այն ցեղասպանական ակտերը հստակ ցուցիչ են այն բանի, որ չի կարող որևէ Արցախի ժողովուրդը որևէ ձևով Ադրբեջանի ենթադատության տակ գտնվելով ունենալ երաշխավորված իրավունքներ։ Եթե անգամ Արցախում տեղակայվեն ամենամարտունակ խաղապահ ուժերը, եթե անգամ Արցախում տեղակայվեն միջազգային կազմակերպությունները, չկա այդ հնարավորությունը, եւ սա շատ պարզ ճշմարտություն է, որը մենք էմոցիոնալ գնահատական չենք տալիս, այլ ցույց ենք տալիս փաստերը, որ հադրութում, որ նաեւ Ադրբեջանի պետական քաղաքականության վրա է հիմնված։ Այո, միանշանակ 30 տարի շարունակ հայատյացությամբ դաստիարակված մեծացված սերունդը կամ պետական իշխանությունը ինչպես կարող է երաշխավորել այն անձանց իրավունքները, որոնց նկատմամբ լծված է ատելությամբ։ Ես ձեզ մի օրինակ բերեմ։ Մեծ բան հաշվով բան չի փոխվել անգամ 44-օրյա պատերազմից հետո։ Այսօր Շուշի քաղաքից հայերենով Շուշի քաղաքից ռադիոալիք է գործարկվել, որը օրվա ընթացքում մի քանի րոպե նաև հայերենով է տալիս եթեր, սրանով իսկ փորձում են այսպես ասած ցույց տալ, թե իբր տեսեք մենք մեր հայկական փոքրամասնության իրավունքները պաշտպանում ենք նաև հայերենով, բայց բովանդակությունը տրված նյութի ամբողջությամբ հայատյացություն է։ Այսինքն հայերենով հայատյացություն են տարածում Արցախի ժողովրդի ներկայացումը որպես հանցագործներ ու սեպարատիստներ, հայկական բանակը ներկայացումը որպես ահաբեկիչներ։ Այո, ավանդական թեզեր, որ միշտ իրենք հնչեցնում։ Այո, սա շատ պարզ օրինակ է, ապագայից բերված օրինակ է, ցույց տալու համար, թե ինչպիսին կարող է լինել Արցախի ապագան որևէ կարգավիճակով Ադրբեջանի կազմում։ Ըստ այդմ էլ, եթե ամփոփեմ այս հարցի պատասխանը, Արցախի ժողովրդի իրավունքների երաշխավորումը ինքնին արդեն ենթադրում է, նշանակում է ինքնորոշման իրավունքի իրացում, առանց որի հնարավոր չէ։ Ընդ որում նշաձողը մենք այնքան ենք իջեցրել, որ ինքնորոշման իրավունքի իջեցում մենք ինքնորոշման իրավունքի իրացում մենք հստակ միայն մի գիծ ենք դնում, որ դա չպետք է լինի Ադրբեջանի կազմում։ Սա է ամենացածրացված նշաձողը, որից այն կողմ նշաձող իջեցնելու որևէ հնարավորություն։ Այն այլտեղ չկա իջեցնելու։ Ոչ, չկա։ Բանակերտի համոզնում։ Այո։ Պարոն Ստեփանյան, տեսեք, իհարկե Արցախի խորհրդարանը ընդունեց այդ հայտարարությունը, իր հստակ մեսիջները հղեց, ցույց տվեց կարմիր գծերը, նաև գործադիր իշխանությունը, հանրապետության նախագահն իր դիրքորոշումն արտահայտել, բայց Ադրբեջանի հետ սպասվում են բանակցություններ խաղաղության պայմանագրի վերաբերյալ եւ բանակցող կողմերը Հայաստանն ու Ադրբեջանն են։ Եվ եթե պատկերացնենք, վատ սցենարի դեպքում լինեն պաշտոնական Ստեփանակերտի համար անընդունելի զարգացումներ, եթե ուղղակի պարզապես քաղաքական իրավական տեսանկյունից ենք նայում, պաշտոնական Ստեփանակերտ Արցախի Հանրապետությունը ինչպես կարող է ներազդել այդ գործընթացների վրա, արդյոք կարող է ինչ-որ ստորագրվելիք կամ խաղաղության համաձայնագրի շրջանակում ձեռք բերվելիք ինչ-ինչ պայմանավորվածություններ, որոնք կարող են վերաբերել նաև Արցախի կարգավիճակին։ Կարող է դա գետնի վրա իրականություն դառնալ, եթե դրա այդ համաձայն չլինի Արցախի ընտրված իշխանությունները։ Շատ կարևոր հարց եք տալիս, ես կարծում եմ, ես հույս ունեմ, որ մենք չենք հասնի այդ գետին, այսինքն Հայաստանի հայկական կողմից բանակցողները շատ հստակ կհասկանան, որ հնարավոր չէ Արցախի ժողովրդին դարձնել ուղղակի օբյեկտ, հաշվի չառնել նրանց կարծիքները եւ գնալ բանակցել մի բան, որը ուղղակի անընդունելի է այն մարդկանց համար, ում համար որ դա բանակցվում է։ Այսինքն սա աբսուրդի ժանրից է, դու որոշում ես մարդկանց ճակատագիր, որոնք համաձայն չեն, թե ինչ ես դու որոշում իրենց համար, որևէ ձևով համաձայն չեն։ Ես հույս ունեմ, որ մենք դրան չենք հասնի, այնուամենայնիվ եթե անգամ հասնենք դրան, ես կարծում եմ, որ Արցախի ժողովուրդը, թե ժողովուրդն ինքը որպես այդպիսին, թե ընտրված ներկայացուցիչները միանշանակ բոյկոտելու են եւ չեն ընդունելու նման որևէ որոշում։ Եվ այստեղ արդեն նորից հարցը տարվելու է միջազգային մակարդակ, եւ եթե այդպիսի բան լինի, ապա Արցախի ժողովրդը ստիպված պետք է ինքը իր անունից բանակցի, իր օրակարգը, իր տեսակետներն ու մոտեցումները ցուցաբերի։ Ի վերջո խոսքը 100 հազարից ավել մարդկանց մասին է, որոնց ճակատագրերի հետ ընդամենը մի ստորագրության կամ ընդամենը մի փաստաթղթով
չպետք է խաղա ոչ միջազգային հանրությունը, ոչ Հայաստանի Հանրապետությունը, ոչ առավել ևս Ադրբեջանը։ Իսկ այդ ասելիքը տեղ հասցնելու հնարավորությունը դուք ինչպես եք գնահատում։ Իսկ միջազգային հանրության հետ ուղի խոսելու ներկայացնել, որ այստեղ կայսքան այդ բնակություն Արցախի ժողովուրդը, որ ունի իրավունքները, որոնց վրա ոտնատականել հնարավոր չէ։ Հնարավոր կլինի դա էֆեկտիվ կերպով անել, հատկապես ճաշվի առնելու միջազգային շահերում։ Կարծում եմ, այո, եթե բանը հասնի դրան, ու ուրեմն, եթե, այսինքն, եթե տարանջատված մոտեցումներ պետք է լինի, ապա մենք խողովակներ պետք է փնտրենք մեր դիրքորոշում առաջնա։ Իրապես 1988 թվականին մենք ենք, չէ՞, խոսում աշխարհի հետ, Մոսկվայի հետ, նաև Երևանի հետ առանձին, Բաքվի հետ այն անժամանակ առանձին, հետո արդեն բանակցային գործընթացում ստացվեց այնպես, որ Հայաստանի Հանրապետությունն է հայկական կողմը դիրքորոշումները ներկայացնում։ Ես էլի եմ ուզում նշեմ, ես հույս ունեմ, եւ որ բանը դրան չի հասնի, մանավանդ 3 Հայաստանի Հանրապետության տարբեր խորհրդարանականների կողմից հնչած կարծիքները, որ ճիշտ չէ ընկալվել, մենք դրա մասին չենք խոսում։ Հույս ունեմ, որ դրան չի հասնի, բայց եթե նման իրավիճակ ստեղծվի, ապա ժողովուրդը հենց այնպես չի ընդունելու այդ որոշումները։ Դա բացառված է։ Պարոն Ստեփանյան, շատ կարևոր մի հարցի անդրադառնում ենք։ Հանրապետության նախագահը օրերս խոսեց, թե ինչ կարգավիճակներ կարող են ընդունելի լինել Արցախի ժողովրդի համար, բացառելով Ադրբեջանի կազմում որևէ տարբերակ, եւ թվարկված հնարավոր սցենարներից մեկը սրանք էին սցենարները։ Առաջին՝ Արցախի անկախության տարբերակ, երկրորդ՝ Հայաստանի հետ միասնական տարբերակ, որի հավանականություն նախագահը ցածր գնահատեց, եւ երրորդը՝ ուղիղ և ուղղահայաց հարաբերությունների ստեղծում Ռուսաստանի հետ։ Սա քանի որ ոչ միայն քաղաքական, այլ նաև իրավական բաղադրիչ է իրանց ենթադրում, կխնդրե, եթե կարող եք հնարավորություն ունեք փոքրիչ պարզաբանել մեր լսարանի համար, ինչ է նշանակում քաղաքական և իրավական տեսանկյունից ուղիղ և ուղղահայաց հարաբերությունների ստեղծում այս պարագայում Ռուսաստանի հետ, որի խաղապահ առաքելությունը գտնվում է Արցախում։ Ես ուզում եմ, որպեսզի այս հարցի պատասխանի հենց առաջին հատվածում հստակեցնենք մեզ համար, կոնկրետ ինձ համար էլ, Արցախի ժողովրդի համար էլ, ամենացանկալի տարբերակը Հայաստանի Հանրապետության միանալն է։ Սա 88 թվականի Արցախյան շարժման, այո, Արցախյան շարժման նոր փուլի ամենահստակ դրված պահանջն էր, որը ցավոք ծերողություններն այլ են հիմա։ Այո, նաև հիմա, այսինքն այս առումով մեր դիրքորոշման մեջ բան չի փոխվել, բայց արդյոք դա իրատեսական է, և կարծում եմ հենց նախագահի խոսքը այս առումով հավանականություն գնահատելու մեջ էր, այսինքն ինքը ասեց քիչ հավանական է, ինքը չի նշում, որ չենք ուզում կամ չենք գնում այդ ճանապարհով։ Եթե լինի այդ հավանականությունը բարձր, ապա ամենանախընտրելի տարբերակն է դա։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ ուղիղ և ուղղահայաց հարաբերություններին, ես պետք է ասեմ, որ անձամբ իմ ունեցած տեղեկություններով որևէ նման բան դեռևս որոշված չէ, բայց նախագահի այս խոսքը ուղիղ բխում է հենց մեր այն դիրքորոշումից, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Այսինքն, մեզ համար հստակեցված այդ կարմիր գծից բացի, մենք հավանական ենք համարում այլ սցենարներ։ Դա կլինի անկախություն, որը իմ գնահատմամբ այս պահին ևս քիչ հավանական է։ Տեսեք, բանակցային գործընթացի ամբողջ ընթացքում երբևէ Արցախի անկախության ճանաչման հարց, հենց հակամարտության լուծման, անկախության ճանաչման հարց սեղանին դրված չի եղել։ Խոսվել է ինքնորոշման իրավունքի իրացման մասին, այսինքն դեռևս պետք է իրացվեր ըստ բանակցային գործընթացի ծառայ։ Այո, հանրաքվեում, հնարավոր հանրաքվեում դրվող հարցերի սահմանափակում պետք է չներ եւս դա իդեմ որոշվեր, թե ինչ հարցեր կարող են դրվել հանրաքվեում։ Այո, այո։ Այսինքն չկար ֆիքսված, որ գիտեք, այս օրինակ, այս տարածքները վերադարձվելուց հետո միանգամից ճանաչվում է Արցախի անկախությունը։ Իսկ իմ կգնահատմամբ պատերազմից հետո դրա հավանականությունը ավելի է իջեցվել։ Կար միջանկյալ կարգավիճակի մասին խոսակցություն բանակցային փաստաթղթերում, միգուցե միջանկյալ կարգավիճակի հնարավորություն կա, այսինքն սրանք բոլորը նոր բանակցությունների սեղանի ժամանակ սեղանին պետք է քննարկվեն, եւ մենք այս բոլոր սցենարների ամբողջ բույլի մեջ միայն մի բան ենք հստակեցրել, որ դա չպետք է լինի Ադրբեջանի կազմում։ Մնացած բոլոր սցենարները մեզ համար քննարկելի եւ ընդունելի են,
Այսինքն քննարկելի են ավելի ճիշտ, եթե քննարկումների արդյունքում ձևավորվի որևէ մոտեցում, որը մեզ համար ընդունելի լինի, այո, մենք կգնանք այդ ճանապարհով։ Պետք է նշեմ, որ իմ ունեցած տեղեկություններով Ռուսաստանի հետ նման քննարկում, ամենայն դեպս որոշում նման չկա, բայց դա սցենարներից մեկ կարող է լինել, այո։ Քանի որ այս հարցը շատ է հուզում հանրությանը, փորձագիտական շրջանակներում քննարկվում է, այս հարցը փորձեն ավելի ուղիղ ձևակերպել։ Արդյոք Ռուսաստանի հետ ուղիղ եւ ուղղահայաց հարաբերությունների կոնտեքստում կարող է ինչ-որ փուլում դիտարկվել, ենթադրենք հարակվեի անցկացումը Ռուսաստանի կազմում ընդգրկվելու կամ Ռուսաստանի հետ այնպիսի հարաբերությունների ձևաչափ ստեղծելու, որ ռուսական կողմը ավելի մեծ հնարավորություններ ունենա ապահովելու Արցախի անվտանգությունը, քանի որ նաեւ որոշ ժամանակ առաջ անվտանգության խորհուրդը Արցախի պաշտոնապես դիմել էր ռուսական կողմին, ռուսական ԽԱՊԱ զորախմբի թվականակ եւ նաեւ զինտեխնիկայի քանակը մեծացնելու հարցով խնդրանքով։ Եկեք երկուսը իրար հետ չկապենք։ Զորախմբի թվականակի մեծացման խնդրանքով դիմել են, որովհետեւ իրապես իրավիճակը տեղում այնպիսին է, որ առկա մոտ 2000 հոգանոց զորախմբը բավարար չէ եւ նրանց ունեցած զինտեխնիկան բավարար չէ Ադրբեջանի վերջին օրերին ավելի ագրեսիվ դարձած գործողությունները զսպելու համար։ Եվ այստեղ իրապես շատ կարևոր բան կա, որ կարծում եմ այն ժամանակ, երբ տեղակայվում էր ԽԱՊԱ զորակազմը, ճիշտ գնահատում չի իրականացվել իրավիճակի, թե սահմանի երկարությունը, թե տարբեր քաղաքացիական բնակավայրերի խոցելիությունը հաշվի չեն առնվել թվականակը որոշել, ուղղակի որոշել են մի ընդհանուր համաձայնեցված թիվ։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ ունենալու որևէ հարաբերություն, Արցախը պատրաստ է բոլորի հետ ունենալու հարաբերություններ, լինի Ռուսաստանը, լինի ԵԱԿ-ը, Միսկի խմբի համանախագահություն։ Փաստորեն այսօր Արցախում օտարերկրյա միակ ներկայացկացությունը Ռուսաստանի Դաշնությանն է։ Եվ այս փաստի հետ հաշվի չնստել ուղղակի հնարավոր չէ։ Այսինքն անվտանգության երաշխավորը ռուսական ԽԱՊԱ զորքերն են, բանակցային գործընթացում կարևոր դերակատարներից մեկը Ռուսաստանի Դաշնությունն է, և շատ տրամաբանական է, որ Արցախի իշխանությունները փորձում են ռուսական տարբեր խողովակների հետ մտնել կոնտակտների մեջ և մեր խոսքը ասելիքը տեղ հասցնել։ Բայց ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ որևէ իրավաքաղաքական հարաբերությունների այս փուլում, առնվազն ես դա չեմ տեսնում։ Պարոն Ստեփանյան, եւ վերջում եւս մեկ հարց։ Վերջերս Հայաստան էր այցելել ԵԱԿ գործող նախագահը, որի հետ ըստ մամուլում համենայն դեպս հրապարակված տեղեկությունն ավելի դուք էիք հանդիպում ունեցել։ Եթե իհարկե հնարավոր է, քան որ հիմա նաեւ շատ է խոսում, թե միջազգային հանրություն եւ հատկապես ԵԱՀԿ-ն եւ ԵԱԿ-ը Միսկի խմբի համանախագահ երկրներն են, ինչպիսի դիրքորոշումներ ունեն Ղարաբաղյան հակամարտության հետագա կարգավորման վերաբերյալ, որքանով կարող եք ասել, ինչ մեսիջներ դուք ստացաք, արդյոք ինչ ընկալումներ կան հիմա ԵԱՀԿ-ի շրջանակում Արցախյան հակամարտության հետագայի հետ կապված, նաև կարգավիճակի խնդիրների հետ կապված, քան որ կենսական խնդիրը հենց դա է։ Հանդիպման ժամանակ իմ ամենակարևոր խնդիրը ներկայացնելն էր, թե ինչ հումանիտար իրավիճակ է Արցախում եւ Ադրբեջանի հանցավոր գործողությունների ընթացքում հետևանքով խախտված իրավունքները ի ցույց դնելը եւ հասկացնելը մարդկանց, որ այդպես չի կարելի անտեսել 120 000 մարդու բոլոր իրավունքները եւ ամբողջական գործընթացը քաղաքական նպատակահարմարությունների շրջանակներում դիտարկել։ Իրապես իմ տպավորությունը մեր հանդիպումից այն էր, որ աշխարհում շատ դժվար է տեղ հասցնել իրավունքների պաշտպանությունը, իրավունքների պաշտպանության օրակարգը։ Այսինքն կարծես թե բոլորի համար դա ընդունելի է, որ այո, կան իրավունքներ եւ պետք է պաշտպանել այդ իրավունքները, բայց իմ ստացած տպավորությունն այնպիսին է, որ ի վերջո ամեն ինչ որոշում են քաղաքական գործիչները եւ քաղաքական շահերով։ Եվ այս առումով ես անձամբ չտեսա հետաքրքրվածություն Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության, իրական պաշտպանության ապահովման տեսանկյունից։ Եվ այդում կարգավիճակի է ստակեցման տեսանկյունից։
Այո, այդ թվում կարգավիճակ, մեր քննարկման ժամանակ հիմնական խոսակցությունն այն էր, որ դա բանակցությունների ընթացքում պետք է լինի, եւ այո, մենք նույնն ենք ասում, որ դա բանակցությունների ընթացքում պետք է լինի, բայց մենք ասում ենք, որ դա չպետք է լինի Ադրբեջանի կազմում։ Եվ այս կարևոր ուղերձը ես փոխանցեցի ԵԱԿ գործող նախագահին, որը մեծ հաշվով, այո, ասաց, որ բանակցությունների ժամանակ երկու կողմերը պետք է դա որոշեն, սա անկալելի դիրքորոշում է մեզ համար, կսպասենք, թե ինչ կորոշեն, բայց այնպես չէ, որ այդ որոշումը մեր իրավունքների եւ ինքնորոշման իրավունքի դեմ լինի, մենք ընդունելու ենք։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր հարցազրույցի համար, պարոն Ստեփանյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանն էր։ Հաջողություն։